Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, Աստու աննով սկսում ենք այսօրվա մեր խոսքը, Աստու Սուրբ Հոգին մեր վրա լինի, թե խոսողի և թե լսողներիս վրա, ամեն։ Մենք այս շաբաթ տոնեցինք համբարձումը ու ուզում ենք տեսնենք վերջի մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքեր ինչ այել է իր աշակերտներին, որտեղ ամեն մարդ ի վերջո մահվանից առաջ իր ամենակարևոր խոսքերն է ասում իր զավակներին, այն ամեն ինչը, որ ինքը շեշտ ունի, որ հաստատ կատարվի։ Ուրեմն տեսնում ենք, օրինակ, Մաթեոսի ավետարանի 28-րդ գլխում ասում է, «Իշխանություն ինձ է տրվել երկնքում ու երկրի վրա, գնացեք, աշակերտեցեք ազգերը, մկրտեք հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք, պահեմ պատվիրաններս, և ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վաղճանը»։ Կամ Մարկոսի 16-րդ գլխում էլի ասում է, «Գնացեք, աշակերտեցեք և մկրտեցեք»։ Նույնպես էլի Ղուկասի 14-ի մեջ էլի ասում է, Քրիստոսի չարչարանքները ինչի համար է, և Տերը պիտի Տերոջ անունով ապաշխարություն, մեղքերի թողություն և փրկություն լինի։ Տեսնում ենք և ասում է աշակերտներին, որ դուք իմ վկաներն եք։ Այս ամենակարևոր խոսքերը վերջինը կարող ենք այսպես անվանենք, որ Տերը ասում է, «Գնացեք, քարոզեք, մկրտեք»։ Այդ պատվիրաններն է, որ աշակերտներին է տալիս, և ասում է, որ մնացեք, մինչև վերից զորություն հագնեք։ Ամենակարևոր կետերը, որ Տերոջ խոսքերի մեջ կար, սրանք են։ Ասում է, մնացեք Երուսաղեմում, մինչև վերից զորություն հագնեք։ Հիմա Հովանու 3-րդ գլուխ 5-ից 7-ը ինչ է ասում։ Ասում է, Հիսուսը պատասխանեց, «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, նա կարող չէ Աստու արքայությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է, և հոգուց ծնվածը հոգի է։ Մի զարմանար, որ ասեցի քեզ, թե պետք է ձեզ վերստին ծնվել»։ Այս Հիսուս Քրիստոսը Նիկոդեմոսին է ասում, ասում է, որ պետք է անպայման մեկը նորից ծնվել, և մի զարմացեք, և ինչու եմ ասում։ Այստեղ տեսնենք Աստու խոսքը ինչ է ասում։ Ուրեմն տեսնենք այս վերստին ծնունդի մասին և մկրտության մասին և այն ճանապարհը, որ մեր եկեղեցին մեզ համար պատրաստել է, քննենք և տեսնենք ինչ է սիրելիներս։ Որպեսի առաքելական եկեղեցու զավակներ, մկրտությունը մեզ համար ինչպես են բացատրում։ Ուրեմն ասում են, մենք մկրտվում ենք, արդարանում ենք, մաքրվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից, որպեսի ծառայենք Աստուն։ Այսինքն ամեն այս աստիճանները մենք պիտի անցնենք, որպեսի կարողանանք փրկվենք, կարողանանք Աստուն ծառայել։ Հիմա տեսնենք այս ոնց է իրականանում իրականության մեջ։ Աղոթքի ժամանակ Տերը մի հատ տեսարան ցույց տվեց, այստեղ ես արդեն նկարել եմ, մի հատ եկեղեցու մեջ էր մկրտության ավազանը։ Տեսնում ենք, չէ, ամեն եկեղեցիներում սիրուն քարերից պատրաստած ավազաններ կա, որ երեխաներին կամ մեծերին մկրտում են։ Ուրեմն սկիզբը մի հատ մարդ էր, որ գլուխը կոռ մկրտվում էր, մեջտեղը մի հատ նորածին երեխա էր բարուրի մեջ, և հետո մի հատ գառնուկ էր։ Տեսնենք Տերը այս տեսիլքով, այս ինչ է ուզում մեզի ասել, մենք ինչ պիտի հասկանանք և ինչ է ճանապարհը։ Այս ճանապարհի սկիզբը վերադառնում է դրախտում, սիրելիներս, այն ժամանակ, որ մարդը այդ իր բնությունը մեղքը ընտրեց, աթամը մեղքը ընտրեց, և Աստուն պատվիրանը չպահեց, այդ անհնազանդության մեղքը պատճառ դարձավ, որ իրանք են պտուղը, որ Աստված արգելեր էր կերան, և
Et kicher heto hala chntunetsin el vor megavor en. Hishum ek Adamn asats Yevana ins tvek yerelem, Yevan asav es otsa vor du es stegtsel. Aysenk'a chntunetsin irants megavoruchuna, chntunetsin irants anhnazandutuna. Ուրեմն էս պատճառ դարձավ, որ մարդը դրախտից վտարվի, չէ՞, դուրս վրընտվի։ Հիմա հետ վերադառնալու դեպի դրախտ ճանապարհ ինչն է, որ մենք նորից այն ինչ որ նրանք խափաներ են, չեն կատարել, մենք պիտի նորից կատարենք։ Այսինքն այդ ճանապարհը, որ դուրս են եկել դրախտից, պիտի մենք նույն այդ ճանապարհով հետ դառնանք դեպի դրախտ, դեպի աստո ներկայությանը։ Այսինքն ինչ, այսինքն ընդունենք մեղավորենք, ընդունենք, որ մեղքը մենք ընտրել ենք, բայց հիմա հրաժարվում ենք, խոստովանենք, ապաշխարենք, Տերոջը խնդրենք ողորմությունը, իր ներումը, եւ այն ժամանակ մենք նորից կարող ենք մտնել Աստծո ներկայության մեջ դեպի դրախտը։ Եվ այդ դուռը Հիսուսն է սիրելիներս։ Ոչ ոք չի կարող նորից վերադառնա այդ երանելի վիճակում դրախտի մեջ, եթե ոչ այդ դուռից ներս չմտնի։ Բայց Աստծո խոսքը ինչ է ասում։ Ասում է՝ դատավորը դռան կանգնած է։ Ամեն մարդ չի կարող այնտեսպես էլի գլուխը գցի ներս մտնի դրախտ։ Դուռը դուռը փակ է։ Եվ միայն մեկը, որ կարող է դուրը մեզ համար բացի Տեր Հիսուս Քրիստոսն է, որ ինքը դատավորի բանով դրան առաջ կանգնած է։ Բայց մենք հիմա ինչ կարող ենք անենք։ Մենք պիտի ապաշխարենք, պիտի ընդունենք իր այդ փրկչական գործը, արյունը, ընդունենք մեղագանք, ապաշխարենք եւ ընդունենք իրան եւ կարող ենք այն ժամանակ, ասենք Տեր ների մեզի, մենք մեղավոր ենք այդ բանը, որ Աթամ ու Եվան չարեցին։ Չխոստովանեցին, փոխարենը գնացին, թաքնվեցին։ Ու պիտի ասեմ, շատ ժամանակներ հենց մենք մեր կյանքում էլ երևի փախչում ենք մեղքը ընդունելուց։ Միգուցե դիմացիները շատ փաստերով էլ մեր մեղքը մեզի ցույց են տալի, բայց մենք էլի փախչում ենք, բայց մենք փախչելու տեղ չունենք։ Ուր ենք փախչում, Աստված ասա, ուր ես Աթամ։ Մենք Աստու ներկայությունից փախչելու տեղ չունենք։ Ամեն ինչ Աստու աչքի առաջ է, եւ միակ ճանապարհը ապաշխարությունը, խոստովանելն է, որ մենք կարող ենք մտնենք Աստու ներկայության մեջ։ Հիմա, երբ որ ուզում ենք մտնենք ներկայության մեջ, հիշում եք անառակ որդին, որ վերադարձավ, ինչ արան, ասա պատմուճանը փոխի, կեղտոտը խոզանոցում էր աշխատել, մեղքի կեղտի հոտ էր տալիս, կամ երեխան է թմա բակը խաղալու, ներս է գալու, մաման ինչ ասում, ասում ոյ, շորերը ձերքերդ ինչ կեղտոտ են, լվացվի շորերը փոխի, Աստված էլ մեզ ասում է լվացվիր, լվացվիլ եր ներս արիր, այդ լվացվելը հենց այդ մկրտությունը, որ մենք այդ մեղքի, այդ կեղտոտ պատմուճանը հանում ենք եւ այն մաքուր Աստուծո տված այդ արդարության պատմուճանն ենք հագնում, սիրելիներս։ Եվ այն ժամանակ արժանի ենք լինում, որ մտնենք Աստուծո ներկայության մեջ եւ Աստուծո զավակ դառնանք, Աստուծո եկեղեցու, Աստուծո մարմնի անդամ դառնանք։ Էս շատ հետաքրքիր է։ Մենք մկրտությունով այդ մեղքը մեզանից լվացում ենք, ոչ թե ֆիզիկապես, հոգեպես։ Ասում ենք, որ մենք մեռանք մեղքի մեջ, մենք էլ չենք ուզում, բայց ուզում ենք Հիսուսի մեջ հետ հարություն առնենք, այդ հարությունն ենք մենք ցանկանում, մենք այդ ենք հայտարարում։ Մենք Հիսուսը կարիք չուներ մկրտվելու, ինքը անմեղ էր, բայց որպեսզի մեզ համար նմուշ թողնի, ինքն էլ մկրտվեց։ Մենք էլ այդ խումը անելով հայտարարում ենք, որ մենք այլևս մեղքի համար չենք ապրում, այլ Քրիստոսի մեջ ենք ապրում։ Եվ պետք է շարունակենք մեր կյանքը։ Այն որ մեղքի մեջ է, մեղքը պատիժ ունի, չէ՞, ասում է մեղքի պատիժը մահ է։ Մեր մեղքերը այդ ժամանակ ինչպես է ներվում։ Մեր մեղքերի պատիժը գալիս է Հիսուսի վրա, եւ իր արդարությունը գալիս է մեր վրա։ Այդ ձև է դառնում, որ մենք այդ մեղքի պատիժից ազատվում ենք, երբ որ Հիսուսին ընդունում ենք, իր արյունը մեզ տասկում է, եւ երբ որ Հայրը երկնքից նայում է, այլ այլևս արաքսին չի տեսնում, Հիսուսին է տեսնում, Հիսուսի արյունն է տեսնում, որ մենք ընդունում ենք եւ մենք դառնում ենք իր սիրելի որդին, ինչպես որ Հիսուսը մկրտության ժամանակ, որ երկնքի ձայն եկավ, սա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի։ Այդպես մենք էլ դառնում ենք Աստուծո զավակներ։ Հիմա շատ կարևոր է, ես այս տեսարանը քանի մասի եմ բաժանել։ Մի հատ նախքան մկրտությունը, հետո տարբեր աստիճաններով կանցնենք առաջ։
Հիմա շատ կարևոր է, որ մարդը, որ մկրտվում է, կամ երեխային, որ մկրտում են, իր ծնողները հաստատ իմանան, ճշգրիտ իմանան մկրտությունով ինչ է կատարվում։ Եթե ոչ, մենք ինչ ենք մտածում, արդյոք մենք ջրի մեջ ընկղմելով կամ ջուր թողելով մարդը քրիստոնյա է դառնում։ Այդ մի հատ հավատքի նշանը, մի հատ խորհուրդ է, որ մենք կատարում ենք եւ այդպիսով հայտարարում ենք, բայց դրանից հետո նոր սկսում է մեր անելիքը։ Մենք լուրջ պիտի մոտենանք այս խնդրին։ Ուրեմն, Հիսուսը իր աշակերտներին ասավ, գնացեք, քարոզեք, մկրտեք եւ մնացեք, մինչեւ վերից զորություն հագնեք։ Մենք էլ, երբ որ մկրտվում ենք, պիտի մեր ճանապարհը փոխենք, այսինքն այն ինչ որ նախկինում ենք, պիտի նույնը լինենք։ Այդ շատ, որ ինչու, որովհետեւ որ մենք այլևս աշխարհին ու մեղքին չենք պատկանում, մենք արդեն Քրիստոսին ենք պատկանում։ Ուրեմն մեր այդ փոփոխությունը Սուրբ Հոգու միջոցով է, որ մեզ օգնում է, որ մենք այդ կատարենք։ Երբ որ մկրտվում ենք, Աստուք կնիքը գալիս է մեր վրա։ Ինչպես է գալիս մկրտության ժամանակ Սուրբ Միռոնով մեզի օծում են, չէ՞։ Օծությունը մեռոնով այդ Սուրբ Հոգու սերը մնա, որ գալիս է մեր մեջ, որպեսզի Աստուք կնիքը գա մեր վրա։ Աստուք կնիքը ինչ է, տեսնում ենք, օրինակ ոչխարներին նշան են խփում, որ այս խումբը այսինչին է պատկանում, չէ՞։ Այդ էլ մեր նշանն է, որ գալիս է մեր վրա եւ մենք Աստուն ենք պատկանում։ Երբ որ Աստուք Հոգին գալիս է մեր վրա մեռոնի միջոցով, մենք արդեն կնքվում ենք Աստուն, պատկանում ենք Աստուն։ Այդ կնունք բառը հենց այստեղից է գալիս, այսինքն մենք կնքվում ենք։ Եվ հիմա տեսնենք, երբ որ այդ կնիքը մեր վրա ստանում ենք, մեր մեջ ինչ պիտի փոխվի։ Եթե նայենք, այսպեսի նայենք, մի գուցե շատ բան չփոխվի, բայց հոգևոր ակնոցով եթե նայենք, մենք շատ անելիք ունենք, սիրելիներս, այլևս մենք չպիտի մեղքին ծառայենք եւ պիտի Աստուն ծառայենք։ Եվ ինչպես է լինելու այդ աշճանները, մենք արդեն կյանքն ենք ընտրել եւ մերժել ենք մեղքը։ Եվ այսպիսով մենք պիտի մեր գործերով փաստենք, փաստենք, որ մենք կյանքն ենք ընտրել։ Այսինքն պիտի մենք լուրջ մոտեցում ունենանք մեր մկրտությանը, որ Աստու համար հաստատ լինի, որ մենք կյանքն ենք ընտրել։ Այսինքն այդ մեր ընտրությունը, այդ մկրտությունը պիտի ոչ միայն լեզվով լինի, այլ հոգով, սրտով եւ ամբողջ էությամբ։ Երբ որ այն ժամանակ, որ մենք ամբողջությամբ Աստուն ընդունում ենք եւ մեր ընտրությունը արդեն վերջնական կատարած ենք, այն ժամանակ շնորհ կգտնենք, որ այն Սուրբ Հոգու սերմը, այդ դրոշմը, այդ մերոնը, այդ Սուրբ Հոգին, որ մեր մեջ եկել է, սկսի ակտիվանալ եւ մեզի կյանք տա։ Այդ շատ կարեւոր է, սիրելիներս։ Ինչպես Մարիամի մեջ պատահեց, մեր տիրամոր մեջ, ամեն ինչ էր, որ կարող էր ընտրվել, որ Հիսուսին իր մեջ ընդուներ, Աստված մարմին հագներ, ուրեմն Մարիամը ինչ-որ տվյալներ ուներ, որ արժանացավ այդ Աստու շնորհին, մենք էլ նույն ձևի պիտի այդ շնորհները, այդ Աստվածային խոնարհությունը, այդ շնորհքը մեր վրա լինի, որ Աստված գա մեր Սուրբ Հոգին գա ու սկսի մեր մեջ աշխատել, ինչպես որ Մարիամի մեջ, երբ որ Սուրբ Հոգին եկավ իր վրա եւ ինքը հղացավ եւ Հիսուսին ծնեց, այն ժամանակ մենք էլ, երբ որ լուրջ մոտեցում ունենանք, Աստված մեզ կօգնի, որ այդ մկրտության այդ կնիքը, որ մեր վրա եկելա, սկսի մեր մեջ աշխատել եւ սկսի մեր մեջ մեծանալ, ինչպես սաղմը կնոջ մարմնի մեջ մեծանում է, 9 ամսից հետո երեխան ծնվում է, մեր մեջ է Սուրբ Հոգին հետ սկսում է աշխատել, մեզի մենք մեր ներսի մարդն է սկսում աճել։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք տեսնենք, ուսումնասիրենք, որ մեր տիրամայրը ինչ ձև անձնավորություն էր, որ արժանացավ այդ վիճակին, չէ՞։ Այս գիրքը կարծեմ շատերիս ծանոթ լինի, Աստվածածնի վարքը, հենց մեր եղբայրակցության աշխատանքներից է, ես մի մասը ընտրել եմ հենց այս գրքից։ Ուրեմն Մարիամի հոգեբանությունը, ուրեմն սկզբ ասում է, քո խոսելն է հայտնի անում քեզ,
Մենք պիտի զգույշ լինենք սիրելի ներս, որ ինչ ենք խոսում։ Երբ որ կյանքն ենք ընտրել, պիտի կյանքի խոսք խոսենք, եւ պիտի մահի խոսքեր բնավ մեր բերանում չլինի, անեսք չլինի, բացասական խոսքեր չլինի, օրհնություն լինի, աղոտ լինի, սաղմոս լինի, շատ կարևոր է։ Ասում եմ, որ մեկ-մեկ տեսնենք այս 7 հատ խոսքը, որ Սուրբ Մարիամ Աստվածածնից Աստու խոսքի մեջ կա, ես արագ կարճ կանցնեմ, որպեսզի հիշեցնենք, որ Մարիամը ինչպիսի հոգեբանության տեր կին էր, որ արժանացավ, որ Սուրբ Հոգին իր մեջ գործի և Հիսուս իր մեջ մարմին հագնի։ Ուրեմն ասում է, ինչպես կպատահի ինձ, երբ որ հրեշտակը գալիս է և իրան ասում է, ողջույն քեզ, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ, օրհնյալ ես դու կանանց մեջ, ասում է, Աստվածանից շնորհ գտար, ուրեմն այս խոսքերը հրեշտակը տենց իզուր չի շռայլում Մարիամի համար, ուրեմն ինքը այդ ամեն ունեցել է, ինքը եղել է, որ Աստված իրան ընտրել է։ Այստեղ ասում է, ինչպես կպատահի ինձ, այդ քանի որ ես տղամարդ չեմ ճանաչում, ինքը իր համար նորություն էր, չէր լսել նման բան, ու հարցնում է, ուրեմն Մարիամ ինչ էր, հարցասեր անձնավորություն էր, ամեն ինչը ուզում էր իր համար հստակ և պարզ լիներ, մենք չէ պետի ինչ որ պատահումը տենց մատերի արանքով նայենք և հեշտ անցնենք, պետի ամեն բան մեր կյանքի մեջ քննենք և հետո առաջ գնանք։ Երկրորդ խոսքը ասում է, ահավասիկ տերոջ աղախինն եմ։ Տեսնում ենք, որ ինչքան ինքը վստահություն ուներ Աստուն, որ արագ ընդունում է Աստու խոսքը, ասում է, շատ լավ, ընդունում եմ, ինչ որ դու ասում ես, հենց այդ լինի, ես քո աղախինն եմ, ասում է, թող քո խոսքի համաձայն լինի ինձ, այսինքն կարող էր մտածեր, կարող էր վախենար, որովհետև պատկերացրեք, դեռ հիմա այս վիճակում, այս աշխարհը, որ ավելի դեպի չարությունը գնում, մեկը եթե առանց ամուսնանալ երեխա է ունենում, ինչքան բացասական բան է, ինչքան վատ բան է, չէ, պատկերացրեք այն ժամանակ ոնց է լինում, այսինքն շատ վտանգավոր մեծ վիճակ էր, բայց ինքը ընդունեց Աստու խոսքը և չմտածեց, բայ այս ինչ կասի, այն ինչ կասի, իր համար կարևորն էր, որ Աստված ինչ կասի։ Եվ հետո իմ անձը պիտի փառավորի Տերոջը և իմ հոգին ցնցա իմ փրկիչ Աստծովը, որովհետև նա նկատեց իր աղախնի խոնար վիճակը։ Այսինքն ասա, ի՞նչ անում, փառաբանության, Աստուն մեծարելու հոգի ուներ։ Մենք որքանով ենք Աստուն մեծարում, որքան ենք երգում, փառաբանում, օրհնում Աստուն, որքան խոնար ենք Աստու առաջ, որքան ենք վստահում Աստուն, սրանք ամենը կետերը, որ Աստված Տեր սիրում է, Տերը մեր մեջ տեսնի սիրելիներս։ Ինքը Աստվածասեր, Աստվածընկալ և Աստուն վկայող ու փառաբանող անձ էր, այս շատ կարևոր է։ Հաջորդը, երբ որ Հիսուսը կորում է, ինքը տաճարում մնում է, իրան գնում են, վերադառնում են, Մարիամն ասում է, որջիակ, այս ինչ արեցիր դու մեզ, ահավասիկ հայրը դու, ես տակնապած քեզ էինք փնտրում։ Երբ որ գտնում է Հիսուսին, թե այդ իրա երկմտությունը հայտնում, թե քնքուշ է լինում, մենք ինչքան ինչ ձև ենք վարվում մեր շրջապատի հետ, մեր վախերի, մեր ցավերի հետ ինչպես ենք վերաբերվում, խոնար ենք, թե ոնց ենք վարվում, թե ուրիշ ինչ մոտեցում ենք ունենում, երբ որ նեղության մեջ ենք, երբ որ ցավի մեջ ենք, երբ որ տագնաբի, երբ որ վախի մեջ ենք, սա կարևոր է, սրանք կարող ենք արթանք նորից սիրելիներս և աղոթենք, որ Տերս ամեն կետերը մեր մեջ բերի։ Հետո Կանայի հարսանիքում ասում է, գինի չունեն, այդ ուրախությունը կարող էր դադարել և անպատվություն էր այդ Փեսայի համար, որ գինին վերջացել է։ Մենք ուրիշների ուրախության մեջ ինչ ենք ման գալիս, ուրախանում ենք, թե բացասական կետ ենք փնտրում, որ այդ բացասականի վրա ուրախանանք։ Մենք ուրիշի նեղության մեջ ինչ ենք անում, աղոթում ենք, օգնում ենք, լուծում ենք, թե մտածում ենք, դատապարտում ենք, միգուցե չար էր, միգուցե ես էր, մենք ինչ մոտեցում ունենք սիրելիներս։ Սրանք ամենը հարց է, որ դիմացինների նեղության մեջ, դիմացինների պակասության, պակասինների տեսնելու մեջ մենք ինչպեսի մոտեցում ունենք։ Ուրախանում ենք, տարածում ենք, թե ուզում ենք օգնենք, որ այդ բացը ծածկենք, որ իր նեղությունը անցնի։ Եվ հետո հենց այդ հարսանիքում Մարիամ Աստվածածինը աղախիններին ասում է,
ինչ որ ձեզ ասի արեք։ Հիշում եք դատար կարասիներ ասում է ջուր լցրեք։ Մենք արդյոք պատրաստ ենք ինչ որ Տերը մեզ ասում է կատարենք առանց հարցի, առանց փորձի, վստահելով Աստծուն։ Սրանք ամեն են կետերն է, որ մեր մայրը ունեցել է, որ արժանացել է նման բանի։ Հիմա արժանացել է ինչի, արժանացել է, որ Հիսուսը իր մեջ մարմին հագնի։ Այսօր եթե մենք էլ ուզում ենք, որ մկրտության այն Հիսուս Քրիստոսի այն Սուրբ Հոգու սերմը, այն դրոշմը, այն մեռոնը, որ մեր վրա գալիս է, եթե ուզում ենք, որ մեր մեջ ակտիվանա, սկսի գործել, սկսի մեր մեջ այդ սաղմը ստացվի և հետո մենք վերստին ծնվենք, մենք պիտի մեր Տիրամորը հետևենք, տեսնենք ինքը ինչ վարք ա ունեցել և նույն ձևի մենք էլ այդ հատկությունները մեր վրա առնենք, որովհետև Աստուք խոսքն ասում է, եթե մեկը ջրից և հոգուց չմկրտվի, չի կարող Աստուք արքայությունը ներս մտնել։ Սրա կարևորությունը սրա մեջ ա, սիրելիներս, Հիսուսը եկավ մարմին հագավ, որպեսզի մենք էլ կարողանանք Աստուծո Սուրբ Հոգու զորությամբ այդ աստվածային բնությունը մեր մեջ ստանանք, որպեսզի Աստուծո ներկայությունից մեղքի պատճառով չփախչենք, այլ վերադառնանք Աստուծո ներկայության մեջ։ Այն ինչ որ առաջագործության ժամանակ Աստված մեզի ստեղծել էր, Աստված մեզի իր պատկերով էր ստեղծել, իր ներկայության մեջ ապրելու համար էր ստեղծել, բայց մենք Աթամը սխալ ընտրություն անելով դրախտից դուրս վրընդվեց։ Հիմա երկրորդ Աթամը, Հիսուսը մեզի ցույց է տալիս նորից դրախտ վերադառնալու ճանապարհը։ Դրա համար էլ ասում է, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, ոչ ոք չի գա Հորը բացի ինձանով։ Ինքը ցույց է տալիս մեզի ճանապարհը։ Երկրորդ Կորինթացից 5:5-ը ասում է, բայց այս բանը մեզ հաջողել տվողը Աստված է, որ հոգու գրավն էլ տվավ մեզ։ Մենք ինչպես կարող ենք Աստու ներկայությանը գնանք այդ հոգու գրավը, որ մեր վրա կա։ Օրինակ մենք եթե մենք ապրանք առնելու մեր բան հավանում ենք, չէ, փող չկա մոտներս, մի չնչին փող ենք տալիս, չէ, ասում ենք այս պահիր մենք կետան կվերադառնանք, ճիշտ է։ Աստված էլ այդ իր հոգու գրավականը մեզ տվել է, որ մեզի օգնական լինի, մինչև ինքը վերադառնա մեզ տանի։ Այս շատ սիրուն մեր բան է, չէ, գրավականը, բեյանը, չեմ անում, այդպես ապրանք ենք ուզում առնել, փող ենք պահտնում, Հիսուսն էլ իր Սուրբ Հոգին մեզի ուղարկել է, որպեսզի մեզի սովորեցնի, դաստիարակի, պատրաստի, մինչև ինքը գա մեզ տանի իր մոտ, ինչպես որ ինքը խոստացել է։ Եփեսացիս առաջի գլուխ 13-14-ը ասում է, որ նրանում և դուք հուսացաք, երբ որ ճշմարտության խոսքը լսեցիք ձեր փրկության ավետարանը, որին էլ երբ որ հավատացիք խոստմունքի Սուրբ Հոգովը կնքվեցաք, որ մեր ժառանգության գրավն է մինչև ստացվածքի փրկությունը, նրա փառացը գովասանքի համար։ Այստեղ էլի նորից շեշտումա, որ Սուրբ Հոգով կնքվանք և մենք այդ ստացված, մինչև ստացվածքի փրկությունը, մինչև մենք հասնենք այդ մեր փրկությանը։ Հուկասի ավետարան 3:21-22 բացադրումա Հիսուսի մկրտությունը։ Հիշում եք, երբ ժողովուրդը մկրտվում էին, Հիսուսն էլ ելցումա մկրտվելու, Հովհաննեսն ասում է, ես քեզնից պիտի մկրտվեմ, ասում է, չէ, պիտի ես կարգը կատարվի։ Ուրեմն Հիսուսը մկրտվում է և հենց այդ մկրտություն ժամանակ աղավնին գալիս է, Սուրբ Հոգին աղավնու պես գալիս է Հիսուսի վրա և երկնքի ձայնը գալիս, որ դու ես իմ սիրելի որդին, որ ես քեզ հավանեցի։ Հիսուսն ասում է, այս կատարվումը, որպեսի կարգը ցույց տա մեզի, որպեսի մենք էլ հենց նույն ձևի մկրտվենք, դրա համար է, որ ասում է, երրորդության անունով մկրտեք, չէ, ասում է, գնացեք և Հայր, Որդու և Սուրբ Հոգու անունով մկրտեք, ինչի, որտեղ Հիսուսի մկրտության ժամանակ էլ նույնը կատարվեց, Հայրը երկնքում Սուրբ Հոգին աղավնապես եկավ Հիսուսի վրա և ինքը Հիսուսը, որ Աստու որդին էր, նույնը մեր մկրտության ժամանակ կատարվում է։ Եվ այն ժամանակ, երբ որ մենք էլ մկրտվում ենք Հիսուսի, Հայր, Որդի և Սուրբ Հոգու անունով, ինչպես Հիսուսը դարձավ Աստու սիրելի Որդի, մենք էլ այլևս դառնում ենք Աստու սիրելի Որդի։
Այսինքն նույն բառը, որ Հիսուսի համար է կատարվում, մեզ համար էլ մկրտությունից հետո կատարվում է։ Մենք աստու բարկությունից ազատվում ենք, մեղքից ու մահից ազատվում ենք եւ գալիս ենք դեպի օրհնություն եւ կյանք։ Հիսուսը մկրտվեց, մկրտվելուց հետո անմիջապես գնաց անապատ, փորձվելով սատանայից, չէ՞, եւ հետո, երբ որ ամեն այդ իր քնությունները լավ հանձնեց, հետո անցավ ծառայության մեխոսքով։ Մենք էլ, երբ որ մկրտվում ենք, ասում ենք մկրտվում ենք, արդարանում ենք, ազատվում ենք, սրֆում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից, որ ծառայենք Աստծուն։ Հիսուսին կանմեղ էր, այդ անմիջապես իր մեջ կատարվեց, բայց մենք մեղավորներս պետք ունենք մկրտվենք, Հիսուսի արյունով արդարանում ենք, բայց պիտի մաքրվենք մեղքերից, ազատվենք դևերից, որ հետո կարողանանք ծառայենք Աստծուն։ Այսինքն մի հատ ճանապարհ, որ մենք պիտի անցնենք, մինչև կարողանանք ծառայենք Աստծուն։ Պիտի այդ մեր մեղքերը տանենք Աստծուն ներկայության։ Ինչի, որովհետև որ ճիշտ է, մարդը, մարդի սերմը 9 ամսով երեխա է ծնվում, բայց Աստծո մեջ այս դանդաղ է ընթանում, այսինքն այս մարդը, որ մկրտվում է, մինչև որ մոնոր մանուկը ուզում է ծնվի, մենք անընդհատ պիտի մեր մեղքերը խոստովանենք, ապաշխարենք, մեղագանք, Աստծո ողորմությունը խնդրենք եւ ճիշտ ճանապարհը բռնենք եւ անընդհատ այդ մեր մեջ կատարվում Աստծո խոսքը կարդանք, քարոզ լսենք, աղոթենք, որպեսզի այդ սրբությունը, այդ լվացվելը շարունակական լինի սիրելիներս։ Այս որ մկրտության ավազանի մեջ Տերը ցույց է տալի, մենք անընդհատ պետք ունենք լվացվելու։ Անընդհատ լվացվում ենք, ճիշտ է, մեկ անգամ է մկրտությունը, բայց մենք անընդհատ Աստու խոսքով, եկեղեցու մեջ, Աստու մարմնի մեջ լվացվում ենք մեր մեղքերից եւ առաջ ենք գնում այդ Աստու Սուրբ Հոգու սերմը, որ մեր մեջ կա, սկսում է աճել Աստու խոսքով եւ աղոթելով եւ Աստուն փառաբանելով, այսինքն մեր ընտրության մեջ հաստատ մնալով, մենք ամեն օր պիտի մեր ընտրությունը կատարենք, մենք ամեն օր պիտի Աստուն ընտրենք, որպեսզի կարողանանք այդ մեղքի բնությանը դեմ գնանք, այն աթամական այն բնությունը, որ մարդը ունի, այդ անընդհատ ձգտում է դեպի մեղք, դեպի աշխարհ, ու մենք պիտի ամուր կանգնենք, պիտի ամեն օր հաստատ ընտրենք մեր ճանապարհը, եւ երբ որ էլ այս ճանապարհի մեջ երբեմն հաղթական ենք, երբեմն էլ մեղանչում ենք, տկար են, չէ՞, հələ դեռ են մեր հին մարդը այս նոր մարդին հաղթում է, մենք չպիտի հուսահատվենք, պիտի նորից ապաշխարենք, նորից լվացվենք, հետա որ մեր հայրերը պատարակը դրել են, ինչի՞, մենք ամեն շաբաթ, ամեն անգամ պատարակի մասնակցելուց պետք ունենք այդ լվացվելուն, այդ մաքրվելուն, որ կատարվում է եկեղեցու առողջության ընթացքում, այդ ամենը հենց Սուրբ ավազանն է, եկեղեցու մարմնի մեջ, եկեղեցու արքանդի մեջ, մայր եկեղեցու արքանդի մեջ մենք անընդհատ ծնվում ենք, անընդհատ ծնվում ենք, մեծանում ենք, ինչպես մայրը երեխային ծնում ու սնում է, մենք էլ եկեղեցու մեջ անընդհատ մեծանում ենք, լվացվում ենք, մակրվում ենք, ծնվում ենք, էլի նորից, ինչպես մայրը իր զավակին անում, սիրելիներս։ Եվ այն ժամանակը, երբ որ մենք ծնվում ենք, ինչպես երեխան իր հորը ճանաչում է, իր մորը ճանաչում է, այն ժամանակ մենք էլ սկսում ենք Աստուն ավելի մոտ ապրել ու ճանաչել։ Եվ այն ժամանակա, որ մենք կարող ենք այդ դուռը ներս մտնել, այդ կյանքի դուռը, որտեղ արդեն դատավորը մեզ ճանաչում է, մենք անընդհատ իր մոտ մեղա ենք գալիս, անընդհատ ապաշխարում ենք, անընդհատ մենք դեպի բարին ենք գնում, անընդհատ մենք կյանքն ենք ընտրում, եւ այդ ժամանակա, դրա համար էլ կարեւոր է, որ մենք անընդհատ այդ մեղքը տեսնելու, մեղքը հրաժարվելու ապաշխարության ոգին ունենանք, սիրելիներս։ Մենք պիտի պատրաստ լինենք մեր մեղքը ընդունել, այդ շատ կարևոր է, այդ հնազանդությունը, այդ խոնարհությունը ամենակարևոր բանն է այդ հավատացյալի համար, ինչպես որ Մարիամի համար էր կարևոր, Մարիամն ասում է, Աստված իմ խոնարհությունը տեսավ, Մարիամը մի հատ 14-15 տարեկան աղջիկ էր, որ ծնողներն էլ կորցրել էր։
Աստված իր մենակությունը, իր խոնարհությունը տեսավ։ Երբևէ սիրելիներս, մենք էլ մեր սիրելիներից, մեր հարազատներից կամ որոշ միջավայրերից բաժանվում ենք, ինչի, որովհետև Աստուծո Սուրբ Հոգին կարողանա մեր մեջ գործի, կարողանա իր գործը կատարի, որովհետև կարող է մարդիկ լինեն, միջավայր լինի, բաներ լինի, որ խանգարի, որ մենք Աստուծո մեջ աճենք։ Պետք է ամեն ինչ հանձնենք Աստուն և վստահենք Աստուն։ Այսօր եթե մենակ ենք, այսօր եթե տխուր ենք, այսօր եթե տկար ենք, տեսնենք Աստված ինչ ունի մեզ ասելու։ Եթե հիվանդ ենք, ամեն բան հանձնենք Աստուն և ամեն ինչի մեջ վստահենք Աստուն։ Մենակ այն ժամանակ չի, որ մենք աղոթների պատասխան ենք ստանում, ուրախանում ենք Աստուն փառք տանք։ Հենց նեղության մեջ էլ պիտի փառք տանք Աստուն։ Երբ որ մեր աղոթն էլ չի կատարվել, պիտի փառք տանք Աստուն։ Ինչի՞, որտե՞ղ պիտի հավատանք, որ հենց լավը հենց այդ այլ է, պիտի վստահենք Աստուն։ Ինչպես որ Մարիամը վստահեց։ Եվ այդ շատ կարևոր է, սիրելիներս, Աստուն վստահենք, ամեն բան հանձնենք Աստուծո ձեռքերի մեջ։ Մենք ինչպես իմանանք, որ վերստին ծնունդը ունենք, ինչպես իմանանք, որ այս ճամփի մեջ մենք գնացել ենք, ինչ իմանանք, որ մենք որպես հավատացյալ մկրտվել ենք, Աստուծո խոսքի մեջ ենք, ինչ նշաններով կարող ենք իմանանք, որ մենք վերստին ծնված ենք։ Երեխան, որ ծնվում է, իր փափագը ինչ է, սիրելիներս, իր մոր գրկում լինի, մոր կաթն ուտի, չէ՞։ Հիմա գիտնականներն ասում են, անգամ մոր մաշկին դնեն, մոր հոտը զգա։ Նույնպես էլ մենք պիտի տեսնենք մեր փափագը ինչ է մեր հոգևոր կյանքի մեջ։ Մենք ինչ ենք փափագում։ Աստուն ենք փափագում, Աստուծո խոսքն ենք փափագում, Աստուն երգում ենք, օրհնում ենք, փառաբանում ենք, փափագում ենք Աստուծո խոսքը իմանանք ինչ է, թե մեր ուզածի պես անցյալի պես ենք ապրում։ Մենք մեր սիրտը քննելով կարող ենք հասկանանք, որ մեր հոգու փափագը ինչ է։ Մենք արդեն ծնված ենք, թե ոչ։ Երեխան, նորածինը մորն է փնտրում։ Մենք սիրում ենք եկեղեցի գնալ, սիրում ենք մասնակցենք պատարակի, սիրում ենք Աստու ժողովրդին, սիրում ենք մեր առաջնորդներին, սիրում ենք Աստու խոսքը, սիրում ենք աղոթել, սիրում ենք Աստու համար երգել, ուրախանում ենք Աստու համար երգում ենք։ Սրանք ամենը ցույց է տալիս, որ մենք ինչ ենք փափագում, որ մենք Աստուծո մեջ ծնված կանք, թե ոչ։ Աստուծո մարդը, նոր մարդը, այս նոր ծնված մարդը կարող է վերադառնալ դրախտ։ Դրա համար էլ Հիսուսն ասում է, եթե մեկը ջրից ու հոգուց չմկրտվի, չի կարող ներս մտնի Աստուծո արքայությունը։ Եվ շատ կարևորը հենց այդ է։ Հիսուսը մեզ սովորեցրեց, որ ոնց կարողանանք ներս մտնենք այդ դուռը, ներս մտնենք դրախտ, այնտեղ որ առաջին աթամը դուրս վռնդվեց։ Մենք որպեսի վերադառնանք դրախտ, պետք ունենք այդ ճանապարհը, որ Տերը մեզ ցույց է տվել, որ գնանք իր ճանապարհով և հասնենք այն ինչին, որ Աստված մեզի ստեղծել էր իր նմանությունով, իր հետ հաղորդակից լինելով և դրախտը վայելելով։ Այսօր էլ մենք եթե մեր կյանքում Աստուն ենք հետևում, արդարությունն ենք հետևում, խաղաղությունն ենք հետևում, ուրախությունն ենք հետևում, արդեն Աստու արքայությունը գալիս է մեր կյանքերի մեջ։ Ճիշտ է, ասում Աստու ազգայությունն ինչ է, արդարություն, ուրախություն, խնդություն Աստու մեջ։ Երբ որ մենք արդար լինենք, երբ որ Աստու խոսքը մեր ուղեցույցը լինի, հենց Աստու արքայությունը մեր վրա կլինի, հենց դեր հենց այս աշխարհի մեջ, մենք խաղաղություն կունենանք, մենք սեր կունենանք, մեր նմանի նկատմամբ, մեր շրջապատի նկատմամբ և խաղաղություն և արդարություն կունենանք։ Ամեն վեճեր անարդարություններից է ծակում և սիրու բացակայությունից է ծակում, բայց երբ որ մենք սիրո մեջ լինենք, երբ որ Աստու խոսքը մեր ուղեցույցը լինի, մենք այդ ուղիղ ճամփով կկայլենք։ Ինչի՞, որտեղ մեր հայացքը դեպի Տերն է,
Մեր հայացքը դեպի մեր շրջապատը չի, որտեղ մենք ուրիշներին նայելով շեղվում ենք մեր ճանապարհից։ Մենք մարդկային տկարություններ ուրիշները չեն կարող մեզ համար ուղեցույց լինեն։ Մենք չենք կարող սրա կամ նման ու նրան նմանվենք, մենք պիտի Հիսուսին նմանվենք։ Երբ որ ամենս նույն ուղղությամբ ենք նայում, էլ իրար հետ չենք բախվում։ Ամենը, ով իր ճանապարհով գնում է դեպի Հիսուսը, այդպես չի։ Մենք երբ որ չենք նայում Հիսուսին, սկսում ենք իրար հետ վեճել ունենալ, իրար հետ բախվել։ Ուրեմն մեր հայացքը պիտի դեպի Տերը լինի, որպեսզի կարողանանք հասնենք մեր նպատակին, կարողանանք մեր քույր եղբայրների հետ խաղաղության, հաշտության, ուրախության մեջ ապրենք։ Եվ ես շատ ցանկալի Աստծուց, որ մենք ինչքանով որ Աստուն ենք սիրում, Աստու ժողովրդին էլ պիտի սիրենք։ Որտև ի վերջո ասում է, վերջը ինչն ա մնում, սերն ա մնում։ Այսօր մեր կյանքի որակը այդքան կարևոր չի Աստու համար, մեկը կարող ա դղյակում ապրի, մեկը կարող ա խրճիթում ապրի, բայց մենք ինչպիսի սեր ունենք մեր շրջապատի նկատմամբ և ինչպիսի մոտեցում ունենք, այդ շատ կարևոր ա։ Մենք եկեղեցում ավազանի մեջ ծնվում ենք, մեղա ենք գալիս եկեղեցու օրինակ պատարագի ժամանակ, գնում ենք, քարոզ ենք լսում, հետո խոստովանում ենք միաբան, հետո ողորմություն ենք խնդրում Աստուծ, հետո թողություն ենք խնդրում, քահանան թողություն ա տալիս, և հետո հաղորդություն ենք ստանում, և հետո ինչ է լինում, հետո ես կուզեմ ես պատարագամատույցից կարդամ համարներդ սիրելիներս։ Ուրեմն, երբ որ վարակույրը ուզում ա բացվի, հիշում եք այդ մասը, որ քահանան արդեն իջնում ա և այդ մասը երգում են, որ եղիցի անուն տիար օրհնել այսուհետև մինչև Հավիտյան, երեք անգամ կրկնվում ա և հետո ասում ենք եղիցի, եղիցի և եղիցի կատարում են օրինաց և մարգարեից, դու ես Քրիստոս Աստված փրկիչ մեր, որ լցրեր զամենայն հայրական տնօրինությանս քո, լից ևս մեզ հոգովդ քով սրբով։ Ես աշխարհաբարը նորից կկարդամ, այս մասը շատ կարևոր ա սիրելիներս։ Մենք արդեն պատարագի ընթացքը անցեր ենք, ապաշխարել ենք, թողություն ենք ստացել, հացն ու գինին ճաշակել ենք, վարակույրը բացվել ա, ասում ա, թող լինի, թող լինի, թող լինի, օրենքների ու մարգարությունների լրումը դու ես մեր փրկիչ Քրիստոս Աստված, որ կատարեցիր հորդ կամքով եղածքով բոլոր տնօրինությունները, լցրու և մեզ քո սուրբ հոգով։ Մենք ամեն անգամ պիտի լցվենք Աստու հոգով, հենց եկեղեցու մեջ։ Ամեն անգամ պատարագի են մասնակցում, պիտի սպասենք, սպասենք, երբ որ քահանան ցածը գալիս է Տեր աղոթում ա, Տեր լից մեզ քո հոգով։ Ինչու համար պետք ունենք մենք լցվենք, որովհետև զորություն առնենք։ Հիշում եք համբարձման ժամանակ ասավ, մնացեք մինչև վերից զորություն ակնեք։ Այս զորությունը մենք պետք ունենք, որպեսզի մեղքին ու մահին հաղթենք։ Տերն ասաց, առանց ինձ դուք ոչինչ չեք կարողանեք, մենք ինչու հաղթանակ չունենք, որտեղ մենք մեր խելքով, մեր կարողություններով ենք ուզում մեր խնդիրները լուծենք։ Բայց Աստված ասում ա, դուք ձեզ նա ոչինչ չեք կարողանեք մենակ, ինձ հանձնեք և ես ձեզ զորություն եմ տալիս, ես ձեզ իմաստություն եմ տալիս, շնորք եմ տալիս, զորություն եմ տալիս, լույս եմ ձեր ճանապարհին, որ դուք գտնեք ձեր խնդիրների լուծումը, դուք գտնեք ձեր ճանապարհը կյանքի մեջ։ Եվ ես շատ կարևոր ա սիրելիներս, որ պատարագին հաստատ հաղորդությունից հետո ամբողջ մեր սրտով Աստու զորությունը խնդրենք, լից մեր քո սուրբ ոգովը Տեր իմ Աստված։ Եվ ես ամենը եկեղեցում, եկեղեցու արքանդի մեջ, եկեղեցու ավազանի մեջ, որովհետև մայր եկեղեցի ենք ասում, մենք ծնվում ենք մեր մորից և սնվում ենք և լվացվում ենք և աճում ենք մեր հոր տան մեջ, ամեն։
Աստված աշխարհ եկավ, ասում է, մարմին հակավ, ես վերջի մասում, պատարակի վերջում ես այդ եմ ուզում կարդան, ուրեմն վերջի մասը պատարակին հիշում եք, որ քահանան իշնում է Հովանու ավետարանից հանդերցում, Հովանու ավետարանը կարդում առաջին գլուխ 1-ից մինչև 14-ը, հիմա, ես ուրեմն ասում սկզբում է բանը ամեն հիշում եք էլ Հովհանես ավետարանի սկիզբը, ես գնում եմ վերջի մասը 10-ից մինչև 14-ը կարդամ, աշխարհքում էր, որ գալիս է ներողություն, աշխարհքումն էր և աշխարհքը նրանով եղավ և աշխարհքը նրան չճանաչեց, իրանիների մեջ եկավ և իրանիները նրան չընդունեցին, բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց աստու որդիներ լինելու, նրանց որ նրա անունին հավատում են, որոնք որ ոչ արյունից և ոչ մարմնի կամքից և ոչ մարդի կամքից, այլ աստվածանից ծնվեցան։ Ասել նորից ավետարանի այդ հատվածը կարդում և շեշտում այն բանի վրա, որ մենք որքան կարիք ունենք, որ աստվածանից ծնվենք և շարունակությունը։ Եվ բանը մարմին եղավ և բնակվեց մեր մեջ և նրա պարկը տեսանք ինչպես հորից եղած միածնի պարկ, շնորքով և ճշմարտությունովը լիքը։ Եվ որ մենք աստվածանից ծնվում ենք, ինչը պատահում, տեսեք Հիսուսը աշխարհ եկավ, մարմին հակավ, աշխարհ եկավ, չէ։ Եվ որ Սուրբ Հոգին մեր մեջ գալիս է, Հիսուսը մեր մեջ մարմին է հագնում, Սուրբ Հոգին մեր մեջ, մեր մեջի նոր մարդն է աշխարհ գալիս, ճիշտ է, այդ նոր մարդը, երբ որ աստու խոսքով, քարոզով սնվում ենք, դառնում է ինչ մեր մեջ լի շնորքով և ճշմարտությունով, այսինքն այն ինչ որ ստե այս հատվածը աստու խոսքից ասում է, Հիսուսին տեսան իրա պարտով լի, ինչով լի, շնորքով և ճշմարտությունով, երբ որ Հիսուսը, երբ որ Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ, մենք էլ լցվում ենք շնորքով ու ճշմարտությունով, աստու խոսքը կարդում ենք, աստու կորսը գործադրում ենք, մենք էլ դառնում ենք հենց այն մարդը, որ ասում է, մեր սուրբերից են ասում, աստված մարդացավ, որ մարդը աստվածանա, այսինքն մենք էլ այդ աստու շնորհքը, աստու ճշմարտությունը մեր մեջ գալիս է և մեզ ունակ է դարձնում, որ գնանք այդ ճամփով, որ հասնենք դեպի աստված, դեպի այն մեր երանելի, այն երջանիկ հույսը, որ ունենք և այս շատ կարևոր է և այս մասը մեր պատարակից սիրելիներս, որ պիտի ուշադիր հետևենք։ Ես տեսնում եմ և ցավոք ինքս էլ խոստովանում եմ, որ արել եմ, որ երբեմն մենք պատարակը հաղորդություն առնում ենք ու հեռանում ենք, բայց մենք ամենակարևոր տեղը բաց ենք թողնում, մեղա աստու, մենք մոռանում ենք, որ առանց իրան ոչի չեն կարողանենք, շատ կարևորը, որ հաղորդությունից հետո սպասենք քահանան գա և այս մասը ասի և մենք էլ հետը աղոթենք, Տեր Աստված վերից զորություն տուր մեզ, Տեր Աստված լցրու մեզ քո Սուրբ Հոգով, որպեսի շնորհքով ու ճշմարտությունով կարողանանք լցվենք, կարողանանք սատանային դեմ գնանք, մեր երևելի և աներևոտ թշնամիներին հաղթենք և հետո պատարակի վերջում հենց այդ աղոթքն է քահանան ասում և այսօր ես ուզում եմ, որ իմ պատգամը հենց այդ նույն աղոթքը համարներդ ընթերցեմ։ Իրա աշխարհաբարն եմ ասում սիրելիներս, Տեր ողորմիր, Տեր ողորմիր, պահպանիր մեզ Քրիստոս աստված մեր, քո սուրբ ու պատվական խաչի Հովանու տակ խաղաղությամբ, փրկիր տեսանելի և անտեսանելի թշնամուց, արժանի արագ գոռությամբ փառավորելու քեզ, հոր և սուրբ Հոգուդ հետ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտյանից, ամեն։